Սիրելի հետևորդներ, ինչպես միշտ, այսօր վաղ եմ արթնացել, հագել, կապել, լվացվել, ինչու չէ նաև դիմը հարդարվել ու ասում եմ, կոֆե խմողներ, հավաքվեք, կոֆե ենք դնում։ Կոֆես դնեմ, պատրաստեմ, խմեմ, որ գնամ աշխատանքի։ Եվ ձեզ էլ ասում եմ, լույսը բարի բացվի, բարի լույս բոլորիդ։ Ինչ ասեմ հետը, ինձ դիտող բոլոր մարդկանց բարևներ, տարբեր երկրներում բնակվող իմ հետևորդներին ջերմ բարևներ։ Կի կապակցությամբ շատ-շատ էի գրել, շնորհավորել, ես էլ շատ զբաղված էի, չէի կարող պատասխանել, նախապես ես շնորհավորել էի ու նորից շնորհակալություն եմ հայտնում բոլորիցդ։ Շնորհակալ եմ շնորհավորանքների համար, Աստված օրհնի ձեր ընտանիքները, լավ եղեք, լավ եղեք, ուրախ եղեք, ինչ ասեմ, նա լավն ու բարին։ Գիտեմ, ես առավոտ շուտ եմ խմում, բոլորի մոտ էլ այդ սովորությունը կա, որ կոֆեն առավոտյան խմեն, արթնանան ու խմեն, բայց վլոգը այնպիսի ժամերի է լինում, որ ձեր մոտ կարող է կեսօր լինել, երեկո լինել, երբ էլ կխմեք ինձ հետ կոֆե, անուշ լինի։ Օրերը, տաք օրերը բացվեցին, սիրելի հետևորդներ, հողամաս շատ հաճախակի կգնանք, ահա այսօր շատ լավ արևոտ եղանակ է, բայց ես գնում եմ գործի, գամ ու շատ գործեր էլի, ինչ եմ ասում, կարող եք գալ, հողամասում էլ ինձ հետ սուրճ վայելել։ Ես ուզում եմ նման մի հետաքրքիր բան կազմակերպել, փոքրիկ տուր, ովքեր կցանկանան գալ ինձ հետ, ման գալ մեր հողամասի տարածքում, հողամասում հաց ուտել, կոֆե խմել, տեսնեմ, տեսնեմ, մի քիչ հեսա եղանակները տաքանա, կարող եք համենալ։ Չնայած բնություն սիրող մարդը չի նայում տաք է, ցուրտ է, անձրև է, վառ օրինակը կանգնած է ձեր առջև։ Այսպես, ինչ ասեմ, կոֆես լինի, թող լինի, այս կողմի վրա ես իմ պատվերները մի հատ ցույց տամ։ Ահա, դե ամեն օր էլ պատվերներ ունենում եմ, սա գնամ աշխատանքի գամ, պետք է տանեմ։ Ես սա պոչտայով առաքեմ։ Ահա, այսպես։ Այստեղ ծաղկային թեյեր են։ Ծաղկային թեյ է, սիրելի հետևորդներ, տարբեր ծաղիկներից, վարդի թերթիկ է, մասուրի թերթիկ է, գնարբուք է, հետո երեքնուկ է, տերևներ կան, մի խոսքով շատ ծաղիկներ, և այսուհետ ես ունենալու եմ ծաղկային թեյեր, կարող եք պատվիրել նախապես, հիմա խատուտիկների ծաղկման սեզոնն է, պետք է հավաքեմ ու չորացնեմ։ Աբսեսուր է այս։ Այս ինգել եմ, խոսում եմ, մոռացել եմ, որ այս սրճեփը ձայն չի անում, հենա եղավ, լավ էլ ժամանակին հետ վերադարձա։ Այ մեկ այնքը լինելի է, թափվի։ Այ, համեղ կոֆե։ Պատկերացրեք, կոֆե խմելս քչացրել եմ։ Մեկ այս առավոտ շուտ եմ խմում, մեկ է հողամասում։ Այս ինչ լավ տաք եղանակ ա, տաք, ջերմ, լուսավոր։ Լիլիթ, հագնվեցիր։ Այ, Լիլիթին էլ ճանապարհենք դպրոց, դեռ շատ ժամանակ կա։ Նստեմ կոֆես վայելեմ, դե ինչ ձեզ էլ ասեմ, լավ օր, լավ աշխատանքային օր։ Մի խոսքով, թող ձեր օրը հագեցած լինի ուրախությամբ, խինդով, ծիծաղով, վատ օր չլինի, սիրելի հետևորդներ ջան։ Այդպես դե հաջողություն, կհանդիպենք, երբ որ աշխատանքից վերադառնամ, երևի դուրս գամ բնություն, դուրս գանք դաշտ, կանչում է, տաք է եղանակը։ Սիրելի հետևորդներ, ինչպես միշտ եղանակը խաբուսիկ է, մեկ արև, մեկ ամպ, բայց ընդհանուր տաք է։ Ես էլ աշխատանքից եկել եմ, մի քիչ գնումներ կատարեցի ու հիմա գնում եմ դաշտ։ Սիբեխի չեմ գնում։ Օպերատորս էլ եկավ։ Օպերատորս էլ եկավ։ Բա դու իմ օպերատորն ես, որ դաշտ եմ գնում։ Դա Աշոտի հետ չեմ գնում, երկու կին, խել խելքի ենք տվել, խելքներս թե գցել են, գնում ենք Արջի ձորը Մառաժոյի, որ հետ չգանք, իմացեք տեղներս։ Ահա, գործից եկանք, տան գործերը թողում ենք, այն գիշերն է կարանք անենք, բայց գնում ենք դաշտ։ Իսկականից ճիշտ եմ ասում, Աշոտը հետներս չի, երկու կին, ես և ընկերուհիս, արի։ Ես քիչ եմ, հերիք չի, ինձ վտանգի եմ ենթարկում, ընկերուհուս է հետս եմ տանում, չնայած ինքն էլ ա դաշտի սիրահար, իմ խելքին մարդ ա։ Գնում ենք Մառաժոյի, Մառաժո պիտի բերենք։ Հիմա էլի կգրեք, կասեք, լավ, մարդ էլ ուտելու համար կգնա, կբերի, բա ինչ անենք։ Մենք էլ էդ ենք շատ սիրում։ Մի օր կազմակերպենք, գանք ստեղ բան, խորոված անենք, կոֆե խմենք, չի լինի ստե։ Գանք։ Դե ասա, հա, էլ ձենը թող լսեն, էլ լավ չի։ Ով գալիս ա իմ հետ, բանա, ժեստերով ա խոսում, լալ, համրը տենց, դե դպրոցն են ավարտել։ Թե թող լսեն էլի, չեն տենում, չեն տենում, թող ձեներդ էլ լսեն։ Եղանակն էլ լավ ա, ավել լավ ա ամպած, քան արև։ Արի, ահա։ Շատ սիրուն ա, չէ՞։ Հիմա մի պահ նկարեցի ու էլի շատ սիրուն։ Արի, նկարելու ժամանակ չկա, հա։ Էն քաղելուց չենք նկարի։ Քաղելուց չենք նկարելու, որովհետև համ պիտի լարված նայենք կողքներս, աչքներս լարենք, ականջներս սրենք, թե հակառակը, որ տեսնենք վտանգ մտանգ չկա, որ վտանգ չլինի, մենք քաղենք։ Քաղելու ընթացքում չեմ նկարի։ Լրիվ ուրիշ ճանապարհ, ճանապարհը փոխել եմ։ Իհարկե ներքևի ճանապարհով է հողամաս են գնում։ Էսի արդեն Մառաժոյի համար ա։ Շունչներս է կտրվում, անեն շունչ ա կտրենք հեթում։ Շտապում ենք, հե, մութը կընկնի, մառաժոները կտանեն։ Լիքը սիբեխ ա։ Մի անգամից սիբեխը դուրս եկավ։ Դադամ, սենց էլի ահագին պետք է գնանք։ Դե գնացել եմ, գիտեք, Արջի ձորը։ Անունը ոնց մնաց Արջի ձոր։ Չէ՞։ Այո, այո։ Էս մասերից կարանք մտնենք, եթանք են վերից հետ գանք։ Դե կարող է լաց չլինի։ Էս այդ քանդլից կիջնենք։ Քանդլ լավ ասիմ, չէ՞։ Մեր բարբառով սարա, չէ՞, քանդլ ձոր։ Ստերանք էլ ալնում։ Այ ինքյոլը, բայց դե չկա։ Դե արև կող տեղերը գնանք։ Ճարիր։ Կովերն է գնացին տուն, մենք նոր եկանք։ Այ, սիրելի հետևորդներ, ում հետ որ եկել եմ, հիշում ենք, այն արջի դեպքի մասին ինքն էլ էր, եկավ, միացավ ու գնում էր դեպի այդ ձորը։ Ես էլ կանչում եմ, ասում եմ, աղջի, արի հետ, արջ կա, չի հավատում։ Բա, Այ, Սոնարի, այսենց իջնենք։ Կարող է իջնենք, մնանք տերանք։ Այսենց իջնենք, սիրելի հետևորդներ, մեզ ասեք, անփորձանք, ոտքների տակ նայենք, կողը կուշտը ու առանց նկարելու, երևի թե հաստատ։ Այսենց քաղելով եթանք, հավաքելով։ Սիրելի հետևորդներ, մի պահ կանգ եմ առել, ծնեբեկ հավաքում ենք, շատ կա ու այս մացառուտները մի հատ ցույց տամ։ Քաղում ենք ու քաղում ենք, բայց դե զգույշ էլ ենք էլի, կողքերս նայելով էդ ասեի։ Հեն կա՞։ Էն ծառից են յանել ալնում կանաչ։ Հա, այդ մլակները մեզի սպանում են։ Սենց շուխուրով, մուխուրով գնում ենք, քաղում ենք։ Դե պատկերացրեք, էն մեր, ինչ ասեմ, դուխը, մեր ռիսկը, չէ՞։ Ասեմ մեր ռիսկը, էն որ քաղի, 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 էն որ էն բարակն է քաղի, աղջի, էսքան տեղ եկել ենք։ Էն ա, կողն ա։ Բա, ընկերուհիս ա քաղը։ Դու քաղի, ես նկարեմ, ես այսօր քո օպերատորն եմ։ Այնենց աշիս հետ եկել ենք։ Այնենց լավ մառաժ է, բայց դե վախենալու է։ Կե տեսար այն խորքից բունը էն կողմն ա եկավ։ Ուհուհու, գնացել ա հաց մաց ուտի գա։ Լավ, անջատեմ։ Հետևորդներ, մի քիչ ես քաղեմ, թե չէ դատարկ կգնամ, հա։ Հավատում եք, ես այսպես նկարում եմ ու մեկ էլ առջը գա։ Ինչ կլինի։ Ինչ կլինի։ Հենա ծառերը կոտրած, շուռ տված ծառերն է կա։ Այսենց ամբողջը մառաժու է։ Մենք էլ որը կարողացանք, մենք էլ որը կարողացանք, հավաքեցինք, այսպես էլի։ Հիմա չգիտեմ, մեկնաբանություններում ինչ կգրեք, վատ բաներ, իհարկե լավը գրեք, վատը չգրեք։ Կա՞։ Այսպես ամբողջ էս ծառերի տակ մառաժ է։ Պիտի լավ նայես, որ գտնես։ Մանուշակները։ Դրան հերոսուհուն նկարի, այսինքն մի հերոսուհի էլ դու ես։ Քաղի, ջարդի քաղի։ Ես հսկում եմ։ Հասանք մեր հողամասի մոտ։ Ուրեմն պատկերացրեք, սիրելի հետևորդներ, այ այդ վերով այսպես եկել ենք, այս գետակի հակառակ ուղղությամբ մտել ենք այն ձորերը ու քաղել ենք լավ։ Հիմա էլ եկել ենք, հասել ենք մեր հողամասի տարածքները։ Դե հիմա ասեք տեսնեմ, ինչ հերոսի կոչում եք տալի ինձ, թե հիմա կբարկանաք, թե կջղայնանաք, սաղ մասուր ենք, փուշ ենք, բայց այնքան կար, այն որ մարդիկ երևի ռիսկ չեն անում, վախենում են։ Ու մութը, ափսոս ուշ ենք եկել, մութը ընկնում էր, թե չէ շատ կքաղենք։ Ահա, տանեմ տուն, տանեմ տուն, տունը կտենաք։ Էս էլ գցեմ այստեղ։ գոհ ու շնորհակալ եմ, որ անփորձանք խիզախի պես գնացինք, եկանք, անփորձանք, Աստված մեր հետ էր։ Եվ գնանք հեսա երեխեքն էլ կգան։ Իհարկե Աշոտը տունը չէր, Երևան ա գնացել, հեսա կհասնի Մերիի հետ։ Վրաս էլ մի լավ կխոսա, կջղայնանա, թե ինչ է մենակ երկու կին հասել այստեղ։ Այնքան եմ մենակ եկել։ Այսպես, թափ տանք, իբր թե տեղ չեն գնացել, եկել ենք զբոսանքի։ Բայց մազերիցս երևում ա, մասուրի ճղերը լրիվ բռնել են, այնքան է փուշ կա ձեռքերիս մեջ։ Գնանք, այնտեղ շատ էր։ Հա, էս էլ այսօր հողամաս չէ եկել, գոնե կողքով անցնեմ։ Այն ձորն է լավ կա։ Ուշ ա, ափսոս, թե չէ կեթանք, մի օր է կեթանք։ Խոստանում եմ։ Էլի որ գամ կասեմ, որ բաղչեն է գործ անելուց հլնեմ, պրծնեմ, կանչեմ, կգաս կհլնեն։ Պիտի այն հոստերից դնեմ մառազիլկան։ Առվակի մոտ է հասանք։ Առանց այս տարածքների կյանք չկա։ Գործի աշխատանքից եկա, գնումներ արեցի։ Իհարկե սա Եղեգնաձորից եմ գնել, այս նարինջը։ Նարինջը Եղեգնաձորից 350 դրամ էր Եղեգնաձորում։ Նարինջը, այստեղ կծու պղպեղ է, քաղցր պղպեղ, լիմոն, ավոկադո Մերիի համար, հեսա շուտով կգան Աշոտի հետ, ձու եմ վերցրել։ Այստեղ հավի թևիկներ է, հավի թև է, դնեմ այս կողմի վրա, այս քաղցր պեչենիից, բրինձը, հնդկական բրինձը շատ լավն է, միշտ դրանից եմ վերցնում, իրոք շատ լավը, համեղ, անձեռոցիկ, այստեղ բուսայուղ, յոգուրտներ, երկու հատը սառնարանն է արդեն, պանիր, նրբ երշիկ, մի խոսքով տեսականին շատ է։ Էս մեր սիրած կոֆեներից, այստեղ վարունգ եմ առել, Եղեգնաձորում 500 էր, մեր մոտ նայեցի 800 էր, բանան, մի խոսքով տեսնում եք, ահա այսպես իմ գնումները, այստեղ արդեն վերցրել եմ այս անգամ Ակտիվիա լվացքի հեղուկ, ռախշա, մի հատ էլ այս սղոց դանակներից շատ լավն են, բանջար բան շատ լավ հանում ա։ Դրանով շատ լավ բանջար եմ քաղում, ահա, այսքանը գնումները։ Հա, մեկը հաց եմ վերցրել։ Ու այսպես, Լիլիթ, հլա արի, տես ինչ եմ բերել, Լիլիթ։ Արի տես ինչ եմ բերել։ Բա չասիր մամաս ուր գնաց։ Նայ։ Մամ, տես համեր կա, որ տես դառն է։ Ինքը վդառն ա։ Տեսար քո սիրած բաներից։ Դե մի հատ համոս ա։ Այդքանը չի է, նայ։ Արջի բերանից։ Արջի բերանից ես թռցրել։ Արջի բերանից եմ թռցրել։ Ահա։ Ուտում էր խեղճը։ Բա ինչ էր անում։ Օ, մոթա, խեղճը, խեղճ կենդանա, էլի։ Ես դա բրինձ անեմ, Օհո, ինչքան ծնեփեք են քաղել, էլ լես մեծերը, հաստերը, այն արագությամբ են քաղել, սիրելի հետևորդներ, որ չեք պատկերացնի։ Այո, հիմա որ սա ես տեղադրեմ համացանց, Facebook, և գնորդները հաստատ կլինեն մեր մոտից էլ ընտիր։ Ու գնորդները լինում են ամենահամեղը, այս կարմիրներն են, վայրի, ընդհանրապես վայրի ծնեբեկը շատ համով է ու վիտամինները իրա մեջ պահպանվում են։ Ահ, իրենց էլ կապում եմ, ոնց որ հեսա վաճառելու եմ, իրոք որ վաճառեմ, կառնեն հաստատ։ Հաստերը սենց ջոկեմ, ընտրեմ։ Բարակ, հաստ, բոլորն է քաղել եմ։ Նես չի որ Բարակները համեղ չեն, համեղ են, ուղղակի հաստերը ավելի տենց տարիքով են, հա, երկար են, շուտվա են, ինչքան տարեց տարի ծնեփեկը սկսում է հաստանալ, հաստ լինել։ Սեք է, լավն է։ Այս սենց մի կապը վաճառում են 1500 դրամ։ Սարքեմ, էս երեխեքը կհասնեն։ Պատկերացրեք, որ քաղեի, մինչև հիմա էլ ման գայ, լիքը, այնքան շատ էր։ Լիլիթը այստեղ նոր ուտելիք է սարքում իրա համար, ուրեմն բրինձը խաշ էփել է ու ձու է կոտրում, հա, Լիլիթ, խառնում է ու հնում է ձվածեղով, բրինձով փլավ։ Մա, քո TikTok-ի էջի անունը կասես։ Նազելինաս։ Նազելինաս։ Օ, Լիլիթ։ Արագ խառնի։ Կանիր, էս ումից ես սովորել էս ճաշատեսակը։ Քնած, ուզում եմ գիշերվա մեկն ա, չեմ կարող քնեմ։ Սկսում եմ մտածեմ ինչ ա լինելու, 100 տարուց ինչեր ա լինելու, ոչ ինչի մասին ասես մտածում էի, բացի քնելուց։ Որոշում, ասում եմ, իսկ կարող ա վաղը ելնեմ, բրինձ անեմ, ձվով, ուտեմ, այդպես էլ Սարքիր, կանի մի հատ խառնեմ, բրինձն էլ թափեցիր։ Ոչինչ, երեխա եմ։ Քո բրինձը էփավ, էս ինչ ձև ա, էս ինչ ա։ Ինչ ասես կմոգոնի էս աղջիկը։ Ինչ ասես։ Սա անջատենք։ Ես էլ հաց մաց դնեմ, էս երեխեքը կգան։ Վարունգ մարունգ։ Եվ էս մառաժոյի ջուրն էլ առանց աղի է, աղ չեմ լցրել, տակ-տակ քամել եմ, խմում եմ։ Երիկամների համար շատ լավ է, այդ ավազը քարը բերում, գցում է ավազի քարի։ Վարունգ, պղպեղ դրեցի, նորից հանեմ։ Այստեղ կանաչիներ ունենք։ Մարոլը լավ է։ Լվացած է։ Կարելի էր թաբուլե սարքել։ Մոռացել էի։ Բա, որ շուտ ձավարը թրջած լինի, թաբուլե կսարքեի։ Գազար, կաղամբ։ Լիլիթ, արի խամեակին կաղամբ տար։ Արի խամեակին կաղամբ տար, ան։ Ինքը արժանի չի։ Վայ, դե վերցքել։ Չեղավ իմ բանը։ Եղել է։ Քո մոգոնածը վաղուց եղել է, անջատել եմ։ Քո ճաշը էփավ։ Եվ ուտենք մեր համեմունքը, որը ես եմ, որ գնահատել, ասում եմ։ Պատրաստել։ Այո։ Ես եմ, նայիչ զվերի բանն ա, զվիկի։ Всё, достаточно։ Մի հատ քերիչը կտաս։ Հեսա աղցանել եմ սարքում։ Քիչ կաց այստեղ կլցնես։ բան։ Գնա։ Գնա։ Բուսայուղ։ Մի երկու հատ է սոխ կանաչ։ Կանաչ սոխը սխտորը յուրահատուկ համ ա տալի բոլոր տեսակի աղցաններին, մանավանդ այդ մառոլով որ սարքում ենք։ Չեք երեխեքը։ Ահա, ոնց որ թե եկան։ Արի, եկաք, մարալները, հետո Բարև բոլորին։ Հենց ասեցի եկան։ Աշուրա։ Այդ ի՞նչ ա։ Տվառոկ գնեմ սառնարանը, տաքացել ա։ Տվառոկդ։ Տվառոկ չի։ Տվառոկը տաքացել ա։ Տաքացել ա, ննա։ Ես, հա, սեսը հաց եմ դնում։ Հեսա հաց եմ դնում։ Պիբարն է խորովենք։ Կրձուով տապակեմ, թող ուտե։ Հո ես իմ տղեն եկա, մի հատ Ա, ոչ։ լավ չեմ։ Էս Ինչ ինչ ա։ էր էս, էս ո՞րտից ես բերել։ Դաշտից։ Ո՞ր դաշտից։ Հա? Ստեղից։ Արջի ձորից։ Լուրջ։ Մենակ ես գնացել։ Էն, հա? Արիստե։ Մենակ չեմ գնացել, Սոնայի հետ։ Օշոտ էն ինչքան կար այն, որ գետից անցնում ես, է, դեպի այն Ասիայի բաղջակի կողմը։ Այն բաները, այսպես քողում ենք, արագ-արագ քողեցինք, բայց չվախեցանք, բայց թողինք, մութն գնում էր։ Լավն է։ Նե, դախցել էին։ Ճամփի վրա դրած էր 2000։ Հա։ Հա, դե թանկ է, օր վառվավ, դիբարը։ Սոված եք։ Հա։ Ինչի՞։ Տներս էլ ասել չեմ բերել, որտեղ ահավոր ուշ եմ խմել։ Որդից։ Սիրելի հետևորդներ, մենք մեր հացը կերանք, բայց դե ես հիմա էլի ուտելիք եմ պատրաստում, բրինձով, չամիչով փլավ։ Մերին շատ-շատ ա սիրում, ես էլ հետը կընկերակցեմ, ահա։ Մերիի պատվին, իմ պատվին, տեսեք չամիչը ինչքան առատ եմ անում, տեղը տեղին, յուղը, չամիչը։ Նո, ուտենք, չաղանանք։ Այդ դուք։ Հա, մենք սիրում ենք, ես ու Մերին ենք սիրում։ Աշը չի սիրում։ Չեմ անում, չի կերե անցածը։ Ոյ։ Լավ, չամիչները տես, ուռան, հիմա բրինձը լցնենք։ Հիմա մեր համեր բրինձը լցնենք։ Դու քո համար սարքել էիր, չէ՞։ Այո, ուր է։ Օրո խոնյակս էլ որ հետ սարքում եմ, տալիս եմ խանյակին։ Հա։ Օրեն ոնց էր ուտում։ Դերով դե չենք սարքում, մենակ չամիչ։ Հիմա ես ուզում։ Ջուրը տաքացրու, աղբերդ էլ ա ուզում։ Մի հատ է կոֆե դնենք, ես էլ, հա, ես էլ զանգեմ, տենամ կաթկա, բրինձը ավել եղավ, կաթնով սարքեմ։ Հա։ Это что, макароны у нас? Знаешь, насколько вкусные они? Հա։ Ահա։ Տեսնեմ կուտեն երեխեքը։ Ես եմ շատ սիրում կաթնով։ Եռած։ Եվ էս էլ իմ կաթնովը։ Որ կաթը եռացներ, կաթ խմեինք, կաթնով ուտեինք, մանի։ Հենց այդ ժամանակվանից էլ սիրել եմ։ Ու քաղցր։ Տեսեք, 3 հատ լցրեցի։ Իմ կաթնովը ուտեմ։ Հիմա կասեք, էս ինչ չամադանչիկներ են, սա էլ իմ պատվերն է։ Այսքանը մեկ անձնավորություն է ուզել, սա մի հոգի և սպասում եմ երկու պատվեր էլ պետք է անեն, տեսնեմ ինչ են անում, որ վաղը սրանց հետ ուղարկեմ։ Ահա, այսպես։ Եվ ձեզ էլ ասում եմ բարի գիշեր, սիրելի հետևորդներ։ Տեսքիցս երևում է, որ շատ հոգնած եմ։ Ձեզ ասեմ բարի գիշեր։ Ես էլ պատրաստվեմ վաղվա օրվան։ Լավ մնացեք։